Սյունիքը, Տավուշը, Գեղարքունիք, Նուվայոց ձորը Հայաստանի ականապատ մարզերն են։ Հումանիտար ականազերծման և փորձագիտական կենտրոնի մասնագետները Սյունիքի մարզից նոր են վերադարձել։ Կապանի Դավիթ Բեկ բնակավայրի մայրուղին է։ Հարևանությամբ հսկայական անտառներ են, ոտք դնելը չափազանց ռիսկային։ Մենք առաջնային մշակման աշխատանքներ իրականացրեցինք։ Մենք տեղադրեցինք ուշացնող վահանակներ եւ ժապավեններով ամբողջ տարածքը մենք շրջափակեցինք։ Ականների վտանգի մասին հուշող ցուցանակները հանվում են, քանի որ տվյալ տարածքն արդեն ականազերծված է ու անվտանգ։ Միայն այս տարի ականազերծման և ուտիլիզացիայի հիմնադրամի համատեղ ջանքերով ականազերծող մասնագետները 16180 քառակուսի մետր տարածք են մաքրել։ Համայնքային իշխանություններին հանձնվել է 25000 քառակուսի մետր ականազերծված տարածք։ Ունիքի մարզի վտանգավոր տարածքներն են, բնակավայրերում առանձնացված վտանգավոր տարածքները։ Տեսնում եք, կանաչ ներգրված այնքան տարածքներն են, որոնք մաքրվել անձնովը։ Կարմիրով նշված 2014-2015 թվականին առանձնացել ենք այս հատվածը, այս մասում։ Մաքրելու ընթացքում իհայտ եկան ականներ, որի պատճառով դարձավ ծեծ մեծանա։ Եվ հասանք այս մասում, ներկայացնեմ ձեզ հիմա, նորից ականներ հայտնաբերեցինք և ամբողջ այս տարածքը մինչև ճանապարհ ամբողջությամբ մաքրվել է։ Ականազերծման ընթացքում հայտնաբերվել է 7 միավոր չպայթած ականներ, 125 մմ արկ, F1 տեսակի ձեռքի նռնակ։ Այս տարի ականազերծման աշխատանքներ իրականացվել են նաև տեղ համայնքի Կորնիձոր բնակավայրում։ Հայաստանի ականապատ 4 մարզը՝ Սյունիքը, Սահմանամերձ Տավուշը, Գեղարքունիքն ու Վայոց ձորը մասնագետների գերզգայուն սարքերի մշտական հսկողության տակ են։ Դրանք հնարավորություն են տալիս կտրուկ նվազեցնել այդ տարածքներում ապրող քաղաքացիներին սպառնացող վտանգի ռիսկերը, առանձին դեպքերում նույնիսկ փրկել մարդկային կյանքեր։ Նոնա Գրիգորյան, Հայլուր։